Ondatın bağlananımı Երկուազար տասներեքին Շենիքի նախկին արսպետի տան բակում տեղի ունեցած սպանության 7 տարին։ Ցանկանայի լսել ձեզանից ինչ ունենք այս գործով, ինչ նոր զարգացումներ ունենք և ինչ ակնկալենք։ Շնորհակալություն, մենք նախորդ այս հաղորդման քննարկման ընթացքում էլ կարծում եմ առիթ ունեցանք իրարետես հարցինք քննարկման առարկա դարձնել և այդ ժամանակ էլ արդեն հայտնի էին դարձել ամբաստանյաններից մեկի կողմից բարձրացված այն հարցը, որ դա հնարավոր կազմակերպված, այսպես իրականացված ցուցադրություն էր, ոչ թե իրական անցագործություն։ Առաջին իսկ պահից է դա մեր ուշադրության կենտրոնում նայել, որոնք են այն գործիքները, որոնք մենք գործադրում ենք, որպեսզի ճշմարտությունը պարզենք։ Իսկ պարզը չէ, ամեն ամբաստանելի հայտարարություն մեխանիկորեն չէ կարող ընդունել որպես ճշմարտություն։ Առաջին բանը, որ դատախազության կողմից իրականացվել է, դա օպերատիվ միջոցառումներ ձեռնարկելու հանձնարարությունը տրվել օպերատիվ մարմնին։ Մատնանշանը հենց ամբաստանելի այդ հայտարարությունները։ Երկրորդ գործիքակազմը արդեն կոնկրետ գործով դատավարության ընթացքում նորադրանքի պաշտպանության շրջանակներում գործառույթներ իրականացնելն է, այսինքն հայտնված ցուցմունքի իրականությունը ստուգելու ուղղված միջոցառումները։ Այս պահի դրությամբ երկու ուղղությամբ էլ աշխատանքներն ավարտված չեն, այսինքն այս պահի դրությամբ հստակորեն ոչ կարող եմ ասել, որ ավարտվել է դրա ստուգումը և պարզվել է, որ ոչ հայտնած տեղեկությունները ականահայտ սուտ էին, ոչ էլ հակառակը, բնականաբար կարող եմ ասել։ Եվ մեր վերջնական դիրքորոշումը դուք կտեսնեք դատանի վարույթում գտնվող քրեական գործով ամբաստանյալների նկատմամբ համապատասխան մեղադրական ճառեր ներկայացնելիս։ Արձագանք, պարոն քարոզի։ Շնորհակալություն, ամեն դեպքում ակնկալում եմ, պարոն դարձյան, որ ձեր ուշադրության կենտրոնում կպահեք այս գործը, որովհետև Ավետիք Բուդարյանի սպանության գործը շատ մեծ հնչեղություն նամանավանդություն ունիքում և ակնկալում ենք, որ արդարությունը ի վերջո կաղթի։ Շնորհակալություն։ Վստահ եղեք։